Контакт. Найди. Sabica Hulade. Ist David Sevgili Ceyhun Süneyl Hayastane Ողջունում եմ բոլորիդ, սիրելի ջերմուկցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ։ Ժողովուրդ ջան, ես նախ ասեմ, որ կարծում եմ, որ այսօր արդեն պարզ է, որ ընտրությունների հնարավոր ելքի մասին պատկերացումները արդեն բյուրեղանում են։ Եվ ինձ համար անընդհատ կես մեռը ասելով, ասում եմ մեզ բարձրախոսի ձենը նորմալ բարձրացրեք, իմ ձենի հաշվին չի լինում են։ Ծանոթ բան եք մեջ գցում, որ ձեն տան։ Պետք է ուսումնասիրել, կարող է հակառակորդի ճամբարնա զվուկը կարգավորում։ Ամեն ինչ հնարավոր է, այս հիմա անես բաներ են տեղի ունենում։ Հա, և կարծում եմ ընտրությունների արդյունքների մասին պատկերացումները բյուրեղանում են և դա բյուրեղացնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Այսօր Հայաստանում կան մարդիկ և քաղաքական ուժեր, որոնք տենց էլ չեն պատկերացնում, թե ոնց է, որ մարդն է որոշելու, քաղաքական էլիտան չի որոշելու ընտրությունների արդյունքները։ Դուք գիտեք ոնց է եղել, նստել են թղթի գրիչի վրա գրել են, դե այս ընտրատարածքում այսքան, այս ընտրատարածքում այսքան, այս ընտրատարածքում այսքան։ Որ կարևոր է, հա, դրան զուգահեռ պրոցես էլ է եղել, ժողովուրդ։ Այդ ձեզ հայտնի մարդիկ ընտրությունների կեղծման համար ինչ են արել։ Զուգահեռ սոցիոլոգիական հարցումներ, այսինքն ինչ որ թուղթուգրիչի վրա գրել են, արտահայտել են սոցիոլոգիական հարցումների վրա, որ վերջում ասեն դե տեսեք տենց էր սոցիոլոգիական հարցումը, արդյունքում տենց ստացվեց։ Իսկ ամենամեծ սոցիոլոգիական հարցումը մեր քաղաքացիներն են, մեր ընտրողներն են, մեր մարդիկ են, ովքեր ասում են եւ հիմա Եթե դուք եք այդպես ասում առավել ևս, որ իրանք են որոշելու, բայց ժողովուրդ, ես ուզում եմ, տեսեք, ես երբեք չեմ ասել, որ մենք ընտրություններում հաղթելու ենք։ Ես ասել եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կորոշի, եւ քարոզարշավի ոգուց, բազմամարդությունից, պատուհաններից, ճանապարհներին մարդկանց ողջուններից ամեն ինչից մենք հասկանում ենք, որ քաղաքացին վճռական է տրամադրված, բայց ելի ուզում եմ ձեզ բոլորիդ ասեմ, որ եթե դուք որոշեք, որ մենք պետք է գնանք, մենք դա չենք վիճարկի, մենք կգնանք, եթե դուք որոշեք, որ մենք պետք է մնանք, մենք կմնանք եւ կշարունակենք մեր ծառայությունը, ինչքան էլ հասկանում ենք, որ մեր ծառայությունը անթերի չի եղել։ Բայց դուք բոլորդ այս քարոզարշավը ինչ ցույց տվեց եւ ես ուզում եմ մեր ժողովրդին դրա համար այնքան շնորհակալություն հայտնեմ, որ այդ fake news-երը, կեղծ լուրերը այնուամենայնիվ չեն ունեցել ազդեցություն մեր հասարակության վրա,
որովհետև մարդիկ այստեղ ասում եմ ամենակարևորը վերնագրերը չեն, ամենակարևորը այդ կեղծ վերնագրերի տակ գրած տեղեկությունները չեն, ամենակարևորը այնա, որ այս քարոզարշավի համար ինձ ամենակարևոր է հետևյալն է, քարոզարշավի այս հանդիպումների նպատակը ոչ այնքան քարոզություն անելն է, այլ մարդկանց աչքերի մեջ նայելն է, մարդկանց հայացքը տեսնելն է, որ մարդիկ մեր հայացքը կարդան, որովհետև շատ բաներ կա, որ չես ասի, բայց մարդկանց հայացքում արտահայտված է։ Ես օրինակ շատ բաներ կա, շատ բաներ ասել եմ եւ համոզված եմ, գիտեք, որ շատ բաներ կա, որ չեմ կարողանում ասեմ, բայց երբ որ դուք տեսնում եք ինձ, երբ որ տեսնում եք իմ հայացքը, երբ որ տեսնում եք իմ աչքերը, դուք հաստատ կարդում եք այնտեղ շատ ավելին, քան ես ասում եմ։ Եվ ես ուզում եմ դրա համար շնորհակալություն հայտնեմ, որովհետև սա փաստ է, վկայություն է, որ Հայաստանի կառավարության եւ ժողովրդի միջև կա հոգեվոր արժեքային կապ։ Եվ այդ կապը շատ ուժեղ է, եւ այդ կապն է, որ այս 7-8 ամսվա ընթացքում մեր պետականությունը կարողացավ պաշտպանել անշրջելի ցնցումներից։ Մեր պետականությունը կարողացավ պահպանել քաղաքացիական բախումներից։ Եվ ելի եմ ասում, այդտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացու դերը անգնահատելի է։ Եվ ես խոնարհվում եմ բոլորիդ առաջ, Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու առաջ, որ ինքը պինդ կանգնեց սեփական քաղաքացիության, պետականության, պաշտպանության դիրքերում։ Այո, մեր պետականությունը հիմնված է առաջին հերթին քաղաքացու վրա, եւ ինչքան ուժեղ է քաղաքացին, այնքան ուժեղ է պետականությունը։ Եվ ես համոզված եմ, այսքան չեմ կասկածում, որ առաջիկա ընտրություններում հաղթողը լինելու է մի սուբյեկտ, եւ այդ սուբյեկտը Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Հաջորդը, դե գիտեք, էլի այսօր հետաքրքիր է, գիտեք ինչն է, որ ոչ թե, ասենք օրինակ դուք լսել եք, որ իշխանությունից որևէ մեկ ընտրակաշարք է բաժանում, անկեղծ, խնդրում եմ անկեղծ ասեք, լսել եք, ասենք, որ չգիտեմ ով, որտեղ, լսել եք, որ ընդդիմությունը ընտրակաշարք է բաժանում, եւ այս աբսուրդներից մեկն է, բայց տեսեք, կա նաև լավ նորություն, այս պայդրությամբ արդեն 5 հոգի կալանավորված են, ոչ թե ձերբակալված են, այլ կալանավորված են ընտրակաշարքների հարցով, այսինքն նրանք հիմա գտնվում են քրեակատարողական հիմնարկում եւ առաջիկա 2 ամսում կշարունակեն գտնվել ընդեղ, հետո ինչքան կդատվեն, այդ դատարանը գիտի, բայց էդ էլ իմացեք, որ ընտրակաշարքների համար մենք պատշաճապերը էականորեն ավելացրել ենք, 10 հոգի մեղադրյալ ուրիշ խափանման միջոց են ընտրել քննիչները եւ 40 հոգի գտնվում են կասկածյալի կարգավիճակում։ Այսինքն մենք այս պայդրությամբ արդեն 55 հոգի ընտրակաշարքների գործով անցնող ունենք եւ իրավապահները առաջիկա օրերին մեզ բավականին առատ բերքահավաք են խոստանում, բայց ես ուզում եմ այդ բերքահավաքը ավելի առատ դարձնել եւ հիմա ուզում եմ այսպեսի հայտարարություն անել, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընտրակաշարքի մասին վկայող ապացուցող տեսանյութի համար խոստանում է 1000 ԱՄՆ դոլարին համարժեք 500,000 դրամ պարգև այն քաղաքացիներին, ովքեր կամ ընտրակաշարք տալու, ստանալու փորձ կնկարահանեն տեսանյութով եւ երկրորդը պետական կամ ոչ պետական հիմնարկների աշխատողների կողմից տեղական ինքնակառավարման մարմիններ եւ այլն կնկարահանեն ընտրողի վրա ապօրին կփաստագրեն ապօրինի ազդեցություն գործելու փորձը եւ մենք այդ դեպքերում 500,000 դրամ պարգև յուրաքանչյուր այդպիսի տեսագրության համար դե արդեն ստիպված երևի պիտի ներկայացրածնելի անարդարա ճիշտ եք ասում շատ ճիշտ դիտարկում է 10 ներկայացրել է, դուք արդեն հայտարարագիր պետք է ներկայացնեք արդեն, որ 10 տեսանյութ ներկայացրել եք։ Հաջորդը շատ ահազանգեր են գալիս, որ օրինակ
Գազպրոմ Արմենիա ընկերությունից, ղեկավարությունից մարդկանց տանում են կամ պարտադրում են գնալ հանրահավաքի կամ պարտադրում են որ պետք է ընտրել որևէ մեկի կամ չգիտեմ ինչ եւ այլն եւ այլն։ Ես փաստեր կան Գազպրոմ Արմենիայի նկատմամբ ես այդ փաստեր կան, այդ փաստերով ուրեմն կզբաղվենք, բայց ես ուզում եմ ասել, որ հույս ունեմ, որ այս փաստերը, այս արձանագրումը չի հաստատվի, որովհետև եթե հաստատվեց, դա շատ ուրիշ բան կնշանակի, որը շատ ծանր հետևանքներ կունենա, եւ ես ինչպես Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի համար եմ ասում, Գազպրոմ Արմենիայի ցանկացած աշխատող ով այդպիսի գործունեությամբ կզբաղվի մինչև հուլիսի 15-ը ազատվելու առնվազն աշխատանքից, էլ չեմ խոսում քրեական պատասխանատվության մասին։ Չհասկացա, Գազպրոմ Արմենիան կարա Հայաստանի կառավարության ու ժողովրդի դեմ աշխատի, մտքներով չանցնի, կդատվեք, հատ, այդ որ աշխատանքից կազատվեք, այդ ընդհանրապես քննարկման թեմա չի, բայց որ կդատվեք, խմբերով կդատվեք, տրցակներով կդատվեք։ Ինչ պրոմ ուզում ալնի, ուրեմն ինքը թող իմանա, որ կպրոմացնենք, հանկարծ չշշկրվեն, զգուշացնում եմ ամենայն լրջությամբ։ Հաջորդ ամենակարևոր խնդիրը գիտեմ, մենք ասում ենք ջերմուկ եւ շատ հաճախ մենք գիտենք, որ առերեսվում ենք ամուսարի հետ կապված իրադրությանը եւ մենք շարունակում ենք այդ թեմայով աշխատել եւ մեր խնդիրն է, ինչպես նախկինում ասել եմ, մեր խնդիրն է Հայաստանի Հանրապետության հավասարակշռված շահերին համապատասխանող որոշման հանգել եւ ամենաառաջինը այդտեղ ամենակարևոր առաջնային թեմաներից մեկը ազդակիր համայնքների շահերը լիարժեք պաշտպանելն է։ Այստեղ Հայաստանում, այս տարածաշրջանում կան մարդիկ, քաղաքացիներ, ովքեր պնդում են, որ ամուսարը պետք է անպայման աշխատի։ Կան մարդիկ, ովքեր ասում են, որ ամուսարը չպետք է աշխատի։ Բայց էլի եմ ասում, մենք պետք է այդտեղ կարողանանք հավասարակշռված որոշման գալ եւ երբ որ կառավարությունը կոնկրետ առաջարկը կվերջնականացնի, որևէ մենք կգանք, ես կգամ, անձամբ կգամ, ժողովուրդ կնստենք, եթե պետք կլինի երկար կխոսենք, եթե պետք կլինի կարճ կխոսենք եւ այս հարցը մենք միասին պետքա լուծենք, հասկանալով այդ հարցի յուրաքանչյուր դետալը։ Հիմա այսօրվա քաղաքական իրադրության մասին կարծում եմ, որ երեք վերջնականապես եւ անշրջելիորեն Հայաստանի Հանրապետության նախընտրական իրավիճակը պարզաբանվել է։ Վերջնական եւ Սյունիքի մարզի մեր փառահեղ նախընտրական քարոզչությունից հետո ես գիտեմ, որ շատերը հետևում էին եւ ինձ համար ամենակարևորն էր, որ հանրապետության բոլոր մարզերից մենք ստանում ենք արձագանքներ, ուրախության արձագանքներ։ Ես երեք կապանում իմ ելույթի ժամանակ ասացի, որ ինչու ամբողջ հանրապետությունը այդպես բուռն արձագանքել մեր Սյունիքի մարզի մեր քարոզարշավին։ Ինչու? Որովհետեւ այս 7 ամսվա ընթացքում որոշ մարդիկ տպավորություն են ստեղծել, թե Սյունիքը հակադրվում է մնացած Հայաստանին, ինչ որ Լեռնա Հայաստանի մասին են խոսում, ինչ որ այսպես սեպարատիստական ակնարկներ են անում եւ երևաց, որ այդ մարդիկ լուսանցքային մարդիկ են։ Եվ այդ մարդիկ լուսանցքային մարդիկ են, այո, եւ այդ մարդկանց եւ երազախապություն է սպասվում, եւ գելափախապություն է սպասվում, եւ ընդհանրապես ամեն ինչա խապություն է սպասվում։ Ես այսօր վերջին իրանց մարդասիրական առաջարկն եմ արել Գորայք համայնքից։ Ես քանի որ Մեղրիում, Քաջարանում, Գորիս, Սիսիան խոստացել եմ, որ որոշ պաշտոնյաների տեղի ժողովուրդը տենալու են ասֆալտի վրա պարկած, եւ դա իմ անձնական հանձնառությունն է,
ես որպես այսպես բարի կամքի արտահայտություն ես այսօր իրանց առաջարկել եմ, ասել եմ գնացեք իմ ցույց տված կարևորը իմ ցույց տված կոորդինատներում պարկեք ասֆալտի վրա, սելֆի արեք եւ ձեր պաշտոնական էջերում դրեք եւ սա համարենք այսպես լուծում։ Եվ այդ առաջարկը ուժի մեջ է։ Ես ուզում եմ նրանց ասել, որ շտապեք, որովհետև ժամանակը սահմանափակ է եւ կարող է չհասցնեք ուղակի դա անել, չհասցնեք անել, ռացիոնալ օգտագործեք այդ ժամանակը։ Ասֆալտի մասին։ Ուրեմն տեսեք, ես այսօր վերջին այս ճանապարհի վիճակը լավ չի։ Եվ ես երեք Պապիկյանին, մեր նախարարին հարցնում եմ, ասում եմ, բա մենք այս տարի նույն Սյունիքի մարզում 120 քանի կիլոմետր ասֆալտ պետք է անենք եւ հանրապետությունում 400-500 կիլոմետր ասֆալտ պետք է անենք։ Բա ինչի՞ այս աշխատանքները չկա։ Ուրեմն պարզվում է, որ մրցույթները շահել են քաղաքական որոշ ուժերի հետ կապ ունեցող շինարարական կազմակերպություններ։ Հիմա իրանք հատուկ նախընտրական շրջանում գործերը չեն անում, որ չերևա, որ այդ գործերը արվում է, հասկանում եք։ Հիմա բայց այդտեղ պետք է հասկանալ էլի այդ խնդրումը։ Նախ ասեմ, այդ ընկերությունները, արդեն այդ ընկերությունները նույնպես խնդրեմ են ունենալու։ Ես իրանց զգուշացնում եմ, որ իրանք ունեն ժամեր իրանց տեխնիկան դուրս բերելու եւ աշխատանքների իրականացնելու։ Եթե ոչ, բանին ընտրություններից հետո այն մեր չագուչելը տվեք։ Ընտրություններից հետո Պողպատե մանդատի հետ հանդիպելու են, ես ինչ ձև է, բայց նաև ուզում եմ ձեզ հետևյալը ասել, ժողովուրդ, տեսեք, երբ որ ասվում է թավիշ, հեղափոխությունից հետո, այո, մենք այդ բոլոր կապերը գիտենք, բոլոր ընկերությունները գիտենք եւ այլն։ Հիմա հարց կարա հնչի, այդ բանջի միջև հիմա դրանց հարցերը չեք լուծել։ Շատ պարզ պատճառով, որովհետև 18 թվականի դրությամբ, ախր դաշտում շատ քիչ են եղել մարդիկ, որ այս կապերով կապված չեն։ Այդ նշանակում էր իրանց հարցերը, որ լուծեինք, այդ նշանակում էր 3 տարի մենք ճանապարհ համարյա չենք կառուցի։ Այսինքն ես ուզում եմ, որ դուք շատ դեպքերում մեր դիլեմաները խորքային հասկանաք։ Այո, գիտենք, որ այդ մարդիկ ինչ որ մի պահի խփելու են մեզ, մեջքից խփելու են, ժողովրդին խփելու են, բայց հիմա կարող ենք մենք այդ բոլոր ընկերություններին այսպես հանել դաշտից, այո, բայց այս 3 տարվա ընթացքում մենք ոչ թե 1360 կիլոմետր ճանապարհ կառուցած կլինեինք, այլ կառուցած կլինեինք 160 կիլոմետր ճանապարհ։ Ինչից ընդհանրապես կտուժեր մեր տնտեսությունը, մեր քաղաքացիները եւ այդպես շարունակ։ Բայց ելի ուզում եմ ընդգծել, որ այս ասֆալտի թեմայով ես ունեմ առանձնակի հպարտության առարկա հանդիսացող դեպքեր։ Օրինակ ես հանրապետությունում ամենուր պատմում եմ, եթե ուշադիր եք, Խնձորուտի դեպքը, երբ որ մենք 2 միլիոն $200,000 ենք ծախսել ասֆալտ անելու մի գյուղ տանող ճանապարհ, որտեղ ապրում է Նոր Ազնաբերդ, ճիշտ եմ ասում, Նոր Ազնաբերդ եւ Խնձորուտ համայնքները, եւ մենք $1,200,000 ենք ծախսել, որ այդ ճանապարհը կառուցել ենք։ Եվ ճիշտն ասած, ես այդ պատմությունը հիշում եմ, մի անգամ անցնում էի գյուղացիք ճանապարհին կանգնեցին ասցին մենք 35 տարի ճանապարհ չունենք, խնդրում եմ ճանապարհը կառուցեք։ Այդ ժամանակ ես հանձնարարեցի պարոն Պապիկյանին, որ խոստանում եմ մարդկանց կառուցեք, դա նախընտրական շրջան չէր, կապ չուներ։ Այս վերջերս որ եկա, շինարարը եկավ ներկայացրեց ճանապարհը, ինձ ցույց տվեց բյուջեն։ 2 միլիոն $-ից ավել էր այդ բյուջեն, եւ ես ճիշտն ասած անկեղծ պետք է ձեզ ասեմ, այն ժամանակ երբ որ խոստանում էի, չգիտեի, որ այդքան մեծ բյուջե ունեցող ճանապարհ է, եւ այդ օրվանից անընդհատ մի քանի օր մտքերի մեջ է, ասում եմ հիմա սա մենք ճիշտ ենք արել, որ այդքան գումար ենք ծախսել։ Ընդ որում ճանապարհը ով որ չի գնացել, լավ առիթ է, գնացեք այդ չնաշխարհիկ այդ տարածքը տեսեք, բայց գնում է միջև գյուղի վերջին տունը,
Եվ ես մտածում եմ, ասում եմ, հիմա օրինակ մենք ճիշտ ենք արել, որ այդ 2 միլիոն դոլարը ծախսել ենք նոր Ազնաբերդի եւ Խնձորոտի համայնքի մոտ 600 բնակիչ ապրում եւ մեկ բնակչի գնով մասով հաշվել էր մեր գործընկերներից մեկը $5,000 ներդրում ենք արել ընդ որում այդ գյուղը իր ստեղծման օրից երբեք այդ ծավալի ներդրում չի տեսել իր ստեղծման օրից բայց ես մտածում եմ ասում եմ մենք հիմա ճիշտ ենք արել որ այդքան գումարը ծախսել ենք այդ գյուղի ճանապարհը կառուցելու համար եւ երկար նկատի ունենալով որ գուցե կար ավելի հրատապ ծախս որ պետք էր անել ավելի արդյունավետ էր ես երկու եզրակացության եկա նախ ասում առաջին այս ճանապարհը որով մենք անընդհատ գնում գալիս ենք միշտ մեր աչքի առաջ է սա անպայման կկառուցվի եւ կկառուցենք իմիջայլոց մենք ասեց երեք հայտարարվեց հյուսիս հարավին զարկ ենք տալիս եւ Սիսյան Քաջարյան հատվածը արդեն մրցույթ ենք հայտարարում որ միջև Սիսյան կներեք ագարակ հատվածը եւ կառուցելու ենք բայց իմ եզրակացությունն ինչ էր որ այո մենք ճիշտ ենք արել որովհետեւ Հայաստանի որևէ քաղաքացի չի կարա իր մոռացված զգա այդ մարդը պետքա տեսնի որ կառավարությունը ինքը նույնպիսի քաղաքացի է ինչպես Երևանի կենտրոնում ապրող քաղաքացին եւ սա առանձնակի հպարտության առարկա է նաեւ առանձնակի հպարտության առարկա է այն առումով որ մենք ձայնի համար չենք ասֆալտանում կամ դպրոց կառուցում մենք մարդու համար ենք ասֆալտանում կամ դպրոց կառուցում եւ սա շատ կարեւոր է եւ այդ ամենակարևոր բանն է վերաբերմունքը մարդու նկատմամբ եւ ես մի խոսակցություն ունեցա վիրավոր զինվոր չասեմ ով ինձ ասում է գիտես ինչ վիրավորը եւ առողջական որոշակի խնդիրներ ունի ասում է գիտես ինչ ես ծնողազուրկ եմ ես իրան ասի մյուս անգամ չասես որովհետեւ դու ծնողազուրկ չես որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը քո մեջքին եւ քո թիկունքին կանգնած է եւ սա մարդու նկատմամբ մեր վերաբերմունքը պետքա լինի եւ սրա մասին է առաջիկա ընտրությունները եւ երբ որ մենք ասում ենք որ համար 3 քվեաթերթիկում ֆորմալ առումով 3 անուն գրած լինելով Փաշինյան Նիկոլ Միրզոյան Արարատ Մակունց Լիլիթ բայց իրականում այս քվեաթերթիկի վրա ձեզնից յուրաքանչյուրի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու անունն է գրած եւ հետեւաբար մենք ձեզ կոչ ենք անում ընտրական ընտրությունների օրը գնալ ընտրական տեղամաս եւ ոչ այնքան քվեարկել մեր օգտին, որքան քվեարկել ձեր օգտին։ Այո, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի հունիսի 20-ին պետքա գնա ընտրական տեղամասեր եւ քվեարկի ինքը իր օգտին, ինքը իր երեխայի օգտին, ինքը իր քաղաքացիության օգտին, ինքը իր իրավունքի օգտին, ինքը իր իշխանության բարձրագույն կրող լինելու փաստի օգտին, էսա այս ընտրությունների ամենակարևոր քաղաքական կոնտեքստը եւ դրա եզրակացությունն ու վերջնանկությունը լինելու է այն, որ մենք հունիսի 20-ին մեր բոլորիս ձևավորած Թավշե մանդատը փոխարինելու ենք, այո, Պողպատե մանդատով։ Պապիկյանը ինձ հուշում է, որ մենք Պաստորեն մի հատ է պողպատե մանդատ մի հատ է պարոն Պապիկյանը հուշում է, որ այս տարի հաստատ այս տարի Ջերմուկում ասում է 3 միլիարդ ծրագիր ենք իրականացնում նկատում եք ասում է մրցույթները հայտարարված է եւ այո բայց մենք նախորդ տարիներին էլ ենք չաղագին ծրագրեր արել Հա, ես մի մանդատն է ճիշտ ասում, ուրեմն Պապիկյանի Ես երեք կապանում էլ ասցի
Երեկոյան ունը ջնջվել է, այ Արիստատ։ Ես երեք ասացի, որ որոշ ընդդիմադիր ուժեր Նիկոլի Չագուջա ցավ են գտել, որ ասուլիսներ են անում, չգիտեմ, հայտարարություններ են անում Չագուշի մասին, վերլուծություններ եւ այլն, երեք կապանում ասցի, ասցի, տենց շատ ուրախացել էի, կուսապարկ, բայմի դե, էտա ուսապարկը ձեզ կամֆորտնի թեմա էր, հիմա այո, պետք է առերեսվեք Չագուչի հետ, բայց ես ուզում եմ հիշեցնել, Ժողովուրդ ջան, այս Չագուչը ես իմ նախաձեռնությամբ չեմ վերցրել, այս Չագուչը ինձ նվիրել է Եղվարդում, Քասախ գյուղի մի բնակիչ անը գրածա ազգանունական սենց եմ արել ջնջվել է, բայց էական չի։ Եվ սա շատ կարևոր սիմվոլիկ բան է։ Իրոք սա մարդու ժողովրդի գաղափարն է, եւ մենք որպես ժողովրդական ուժ պետքա ժողովրդի պատգամները, ժողովրդի տված մանդատը պետքա լիարժեք իրականացնենք։ Թավիշի ամբողջ խնդիրն է ժողովուրդ, որ մենք մի հատ Եվ լավ եւ վատ բան ունենք, մոտեցում ունենք, մենք իրոք համարում ենք, որ բարձրագույն իշխանությունը ժողովուրդն է եւ ժողովրդի տված մանդատից մեկ ուզում ենք չենք կարող շեղվենք, որովհետեւ մեր ներքին արգելակները իսկապես շատ ուժեղ են եւ դա կարեւոր փաստ է եւ հույս ունեմ, որ այդ փաստը նաեւ առաջիկայում կգնահատվի։ Եվ ուրեմն հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացին գրում է ընտրական տեղամասեր եւ վերահաստատում է սեփական իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում քվեարկելով յուրակ մենք չենք ասում գնա ընտրական տեղամաս եւ քվեարկի իմ օգտին ես ասում եմ գնա ընտրական տեղամաս եւ քվեարկի քո օգտին գնա տեղամաս եւ քվեարկի քո օգտին արձանագրելով որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, Հայաստանի Հանրապետությունում կա ապագա, եւ ուրեմն ապագա կա, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Երկու կազմակերպչական բնույթի հարց Առաջինը վաղը ժամը 20:00-ին մենք պետք է ունենանք լեբլեցուն հանրապետության հրապարակ վաղը 20:00-ին եւ դա պետք է լինի հունիսի 20-ին տեղի ունեցող քվեարկության նախավարժանքը հունիսի ոնց որ հունիսի 20-ին Այդ կոնտեքստը կա, որ մեզնից յուրաքանչյուրը քվեարկի իր օգտին, վաղվա հանրահավաքին էլ այդ կոնտեքստը կա, որ յուրաքանչյուրը Հայաստանի Հանրապետության հրապարակում պետք է ազդարարի իր ներկայությունը, բարձրաձայնի իր ներկայությունը եւ ասի, որ որևէ մեկը հույս չունենակ, ես այստեղ եմ, ես տեր եմ իմ իշխանությանը, ես տեր եմ իմ մանդատին, ես տեր եմ իմ հայրենիքին, ես տեր եմ իմ ապագային։ Հաջորդը, այսօր երեկոյան Զեյթունից Երևան City մերձակայքում գտնվող 24-ի կռուկ կոչվող տարածքից մենք քայլերթ ենք իրականացնում, մեր սիրելի երևանցիներին հրավիրում եմ եւ մի շատ կարեւոր բան ունեմ ասելու, ես կարծում եմ, որ հիմա ջերմուկում շատ լավ եւ տպավորիչ երթ է տեղի ունենալու, ով է համաձայն այս տրամաբանության հետ։ Դե ուրեմն գնացինք ժողովուրդ ջան, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Շնորհակալ եմ։ Hareketler, altlarımız zorlar.
Հիմա ես նյութականություններ չկարատամ, բայց ասեցից ես եկեք հլա ինձ հետ գործողներ, հլա եկեք, Hele kollistena. Gazan mayran yetimlere kaymak. Ուզում եք մեկ էլ մոտենալ, բայց Օրենք ծաղկը մեկ կորլիկանի։ Nessa página. Eles contam Սիրելի ծերվողցիներ, ողջունում ենք բոլորին, Բարոն Փաշինյան, Բարոն Փաշինյան։ սիրում ենք բոլորին, Քայլի, քայլի, քայլի։ ողջունում ենք բոլորին, Զոնտը մի քիչ հետ։ սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ և խոնարհվում ենք։